Արիեգան ու իր եղբայրները դեր օրտնելու ինչպես եք լավ եք հիսով ենք լավ ենք պարկաստո ինչի լավերի չենք որտեղ բոլոր դերը երկրի դերը մեր հայրն է մեր ասվածն է այսօր եկանք մեր սրդի շնորհակալություններ հայտնելու դերոջը դերը յուրաքանչյուրս օրտնի ուրեմն ինչ որ ես խոսել էի, դարձյալ մի դիգարգնեմ, մի շարնագեմ ավելի ճիշտ։ Կարտացել էինք հայտնության գրքից, և այն որաթորը իրագնստեր, ամեն բան նոր մի դիենի մասեց։ Ուրեմ նոր և հին բաների մասին էինք խոսել, ասո խոսքի մեջ հին մարդու, նոր մարդու մասին գար, և դեր ուրիշ բաներ էլ գան, հին և նոր բաների մասին, մենք դարձյալ ուզում ենք որոշ չափով խոսել այդ բաների մասին։ Ուրեմն այստեղ Մատթեոսի ավետարանի 9-րդ գլխի 14-րդ համարի մեջ հետևյալ բանն է գրված. «Այն ադեն, ով Աննեսի աշակերտները անոր եկան ու ասին. Ինչու մենք ու փարիսեցիները շատ անգամ ձոմ գբահենք, և քու աշակերտներդ չեն բահեր»։ Ու Հիսուս ասավ անոնց. «Միթե կարելի է, որ հարսանիքին դղակը սուկ բահեն»։ Ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել հենց սկզբից, իրենք ասեցին, ինչու մենք շատ անգամ ձոմ ենք պահում, և Հիսուս ձոմի փոխարեն ուրիշ բան ասեց. Ու Հիսուս ասավ անոնց, «Միթե կարելի է հարսանիքին դղակը սուկ»։ Չասեց ձոմ գբահեն, ձոմ բահեն, հավ ասավ սուկ բահեն, քանի որ պեսան իրենց հետ է։ Ուրեմն սրանով մենք հասկանում ենք, որ ձոմ բահելը սուկ անել է, վախանալ չէ, դխրել է, լացել է և խոստովանել է, զղջալ է և ինչ որ մասամբ նորին։ Ուրեմն որոշ չափով մենք ուզում ենք ծանոթանալ, ինչ է նշանակում ձոմաբահությունը։ Ընդհանրապես դրա մասին հիմնված պիտի չխոսեմ, բայց քանի որ մեր գարցածած տեղի մեջ մտնում է, դրա մասին էլ պիտի խոսենք։ Քանի որ պեսան իրենց հետ է, Հիսուս ասում է, ինչու պիտի սուկ պահեն։ Բայց օրեր պիտի գան, որ երբ պեսան իրենց մեջ վերցվի, այն ադեն ձոմ պիտի պահեն, այստեղ ասեց ձոմ, ձոմ պիտի պահեն։ Հետո Հիսուս ավելացրեց, ու մեկը չձգեր նոր լատի գդոր հին հանդերձի վրա, քանզի այն որ անոր լռությանը համար դրված է, գարն է հանդերձեն, ու բադրվածքը ալ ավելի գեշ կլա։ Ուրեմն մեր կարդացած տեղը նախ ձոմի մասին հիշատակություն գար, վերջում էլ ինչ կարդացինք, նոր լատի գդորը, նոր գինին, հին հանդերձը, հին դիգերը, ուրեմն հինը և նորը, այդ մասին էինք խոսել չէ, որ ասված ասավ, ամեն բաները նոր պիտի լինեմ, և տեսանք, որ շատ բաներ կան Աստծո խոսքի մեջ, ինչ բաներ ասված, հինը նոր արեց և պիտի անի դարձյալ։ Հիմա սրանից առաջ ես ուրիշ մի բան ասեմ ձեզի, որի մեջ նպատակ ունեմ, որ ձեզի դնային աշխատանք էլ դամ։ Եվ չգիտեմ ինչքանով եք կատարում ձեր դնային աշխատանքները, բայց երևում ենք այնքան էլ ակտիվ չեք։ Բայց ոչինչ, էլի լավ է։ Եվ Աստված ասեց Աբրահամին, «Աբրահամ, ես եմ Աստված, որ քեզի Քաղդեացոց Ուր քաղաքեն հանեցի, որպեսզի այս երկիրը քեզի ժառանգություն դամ, քեզի ու քո սերունդիդ ժառանգություն դամ»։ Եվ Աբրահամ ասեց,
Ով դեր Աստված, ինչ են գիտնամ, թե այս երգիրը ես պիտի ժառանգեմ. Աբրահամը նշան է խնդրում, որպեսզի Աստված իրեն այդ նշանի միջոցով հավատացնի, որպեսզի ինքը հավատա, որ այդ երգիրը ժառանգություն պիտի առնի. Բեր Եհովա, ինչ են գիտնամ, որ Աստված է խոսում քեզ հետ, ինչ եմ գիտնամը որնա. Եվ Աբրահամը նշան է փնտրում. Եվ մենք տեսանք այդ նշանը մինչև դարավ հասցրեց Հիսուսի ժամանակվա հրյաներին. Ուրեմն այդ նշանը Աբրահամի բնավորության մեջ կար և իր սերունդին փոխանցվեց, կամաց-կամաց փոխանցվեց. Եվ դրա ստույգ լինելը Պողոս Առաքյալը մեզի ասում է, հրյաները նշան կուզեն և հետանոսները կամ հույները իմաստություն կփնտրեն. Ինչ տարբերություն նշանի և հավատքի միջև է։ Ինչ տարբերություն։ Հավատքի և նշանի։ Ինչ նշան գծություն ես, որպեսի ես հավատամ ասեց։ Ուրեմն աչքի երևցող մի բան պիտի աներ, որպեսի Աբրահամ հավատար։ Եվ մենք տեսանք Հիսուսի ժամանակվա հրյաները ասեցին, բայց դու ինչ նշան գանես, որպեսի դեսնենք ու քեզի հավատանք։ Եվ Հիսուս էլ ասեց, ես ձեզի ասեցի էլ, դուք տեսակ էլ ու դարձյա չեք հավատար։ Այդքան բաներ էր անում Հիսուս, հրաշքներ, նշաններ, այդքանը կարծես քիչ էր, ավելի բան պիտի աներ, որպեսզի իրեն հավատային, տեսնենք ու հավատանք։ Եվ Հիսուս ասեց, դուք ինձ տեսակ էլ ու չեք հավատում։ Ուրեմն նշան, որ ասում ենք նշան, նշանը ինչ է ասում, ինքը տեսնի ու հավատա, բայց հավատալը տեսնել չի, հավատալը առանց տեսնելու է հավատում։ Եվ Հիսուս ասեց երանի նրանց, որ չեն տեսել ու կհավատան ձեր նման։ Բայց հրյաները ուզում են նշան տեսնել, որպեսի հավատան, բայց նշանը հավատ չի, ուրեմն հրյաները հավատ չունեն։ Աբրահամն էլ փնտրում էր մի բան, որ Աստված նշան ցույց տա, բայց Աստծո ամեն խոսքը նշան է արդեն։ Ուրեմն տեսանք այդ բնավորությունը գնաց ասավ մինչև իր սերունդին։ Այս իմաստով ուզում եմ ասել, որ Հիսուսի աշակերտները, որոնք բոլորը հրյաները ինչ է, սկզում եկեղեցին հրյաներից կազմվեց, բոլոր հետևորդները Հիսուսի հրյաներ էին, իր աշակերտները արդյոք նշան փնտրում էին, թե չէ, ինչ եք կարծում։ Հա՞, փնտրում էին, ինչ գիտեք, բայց, որտեղից գիտեք, երբ որ ասում եք այո, պետք է իմանաք, բայց, ինչի հիման վրա եք ասում։ Հիսուսի ողջ ժամանակվա մասին է խոսքը, ոչ թե խաչելության մասին։ Հրյաները, այսինքն Հիսուսի աշակերտները, որպեսի հավատան Հիսուսին, նշան փնտրում էին, թե չէ։ Երբ Հիսուս դեռ իրենց հետ միասին էր, աշակերտների հետ շրջում էր, գյուղից գյուղ, քաղաքից քաղաք, նրանք 100%-ով հավատք ունեին, թե որոշ նշանների էին դեր հետևում, որպեսզի կարողանան հավատալ։ Լավ, պիտի իմանաք, հաջորդ անգամ հարցնելու եմ ձեզի, դնային աշխատանք, Հիսուսի աշակերտները նշան փնտրում էին, որ Հիսուսին հավատային, թե ոչ։ Եվ որպեսի օգնություն ձեզի, փնտրեցեք Հովաննու ավետարանի մեջ։
Այդ չափը, հիմա մենք անցնենք մեր հիմնական կարոզին եւ 4-5 էլ եղավ արդեն, չգիտեմ ինչ կանենք հիմա։ Այն ադեն Հովանեսի աշակերտները անոր եկան ու ասին Հովանեսի աշակերտները, այսինքն Հովանես Մկրտիչի աշակերտները։ Ուրեմն այդ ժամանակ Հովանես Մկրտիչի աշակերտները դեռ գային, բայց եթե մենք կարդանք Ղուկասի ավետարանի 4-րդ գլուխը, գարտացեք տանը։ Ղուկաս 4-րդ գլուխ։ Գարտացեք, այնտեղ գրված է Հովանես Մկրտիչի մասին, թե ինչպես ինքը եկավ եւ վկայեց Քրիստոսը, եւ ինքը ասեցին՝ «Դու ես Մեսիան»։ Ինքը ասեց՝ «Չեմ, ես նրա առաջից նախագարաբեդն եմ»։ Ուրեմն Հովանես Մկրտիչի պաշտոնը ինչ էր, Հիսուսից առաջ եկավ եւ մատնացույց արեց, եւ ինքը տեսավ, ինչպես աղավնին վերևից իջավ Հիսուսի վրա, այն որ իրեն խոսել էր Աստված, ասեց՝ «Ում վրա տեսնես, որ Սուրբ Օգին կհանգչի աղավնագեր, դա է»։ Ես ինքն էլ վկայեց, ասեց՝ «Ես տեսա ու վկայեցի, որ ինքն է»։ Եվ ուրեմն իր պաշտոնը այդ էր, ուրիշ բան մչուներ ինքը անելիք։ Ես չերով կմգրդեմ, բայց այն, որ ինձանից հետո պիտի գա, ձեզի հոգվով, սրպով պիտի մգրդի, որի գոշի կգաբելու, կմարծակելու, ես արժանի չեմ։ Այդ մի քանի բաները վկայեց, և ժողովուրդը գալիս մգրդվում էին, որ դրանի ջրերի մեջը, ամենավերջում Հիսուս էլ եկավ մգրդվեց, մի խոսքով ուզում եմ ասել, որ Հովանես Մկրտիչի միշնը, առաքելությունը այնտեղ վերջացավ։ Մենք տեսանք երկու աշակերտները, Հովաննու առաքյալը եւ իրեն այդ մի հոգի էլ, երկու հոգիներ հետևում էին սկզբից Հիսուսին եւ ասեցին՝ «Վարդապետ, որտեղ է քու բնակարանդ, ուր կբնակես»։ Եվ ասեց՝ «Եկեք ու տեսեք»։ Եվ գնացին ու մնացին իր մոտ։ Ուրեմն սրանք Հովանես Մկրտիչի աշակերտներից էին, Հովաննու ավետարանի մեջ եթե գարտակ, եւ քանի որ վկայեց, դա է, որ ու մասին որ Աստված ասեց, ես էլ վկայեցի, իմացան, աշակերտները լսեցին, այդ հիման վրա գնացին Հիսուսի հետ, մնացին։ Ուզում եմ ասել, այս մարդիկը, որ հիմա հայտնվել են, բավական հետո, որտև Հովանես Մկրտիչի վկայությունից հետո իր առաքելությունը վերջացավ, եւ ինչ եղավ, Հերովդեսը, քանի որ հանդիմանվեց ինքը իր եղբոր գինը առնելու համար, բանդը դրվեց, հետո էլ այդ Հերովդիայի աղջիկը դվեց Հովանես Մկրտիչի գլուխը եւ սկուտեր գլուխը գդրեցին, մի սկուտերի վրա վերին եւ դվին առ ասելով, այսինքն վերջացավ այդ մարդու գործը, Հովանես Մկրտիչի գործը վերջացավ, ավարտվեց։ Բայց մենք տեսանք դեր աշակերտները շարունակում էին, բայց ինչ հիման վրա էին շարունակում։ Նույնիսկ մենք տեսանք հետագային Բողոս Արաքյալի ժամանակ, Բողոսը գար, դեր Հովանես Մկրտիչի վարդապետության հետևող էր, նրա մկրտությունը գիտեր։ Մի վարդապետություն չբերավ Հովանես Մկրտիչը, միայն ասում էր հրյաներին՝ «Աբաշխարեցեք, երկինքի թագավորությունը մոտեցած է»։ Եվ հետո ասում էր, որոշ հրանքներ էր դալիս, ամեն խոսածը 5 գիտակարանի վերաբերյալ բաներ էին։ Եվ այդքանը, այդքանով վերջացավ։ Բայց այս մարդիկը, ուրեմն Հովանես Մկրտիչը այլևս չգա, դեր իր վարդապետությունը, որը հիմնված է որոշ մարդկային բարոյական վարմունքներ եւ 5 գիտակարանից եղած բաներ եւ այլն, այդ բաների հետևից են ընկած, Հիսուսի վարդապետությունը չգիտեն, դեր Հիսուսի հետևից չեն գնում, փարիսեցիների նման, իրենց Հովանես Մկրտիչից ինչ որ սովորել են, նույն բաները առնում դանում են։ Եկան ասեցին, որ
ինչու համար մենք եւ փարիսեցիների աշակերտները ձոմ են բաղում եւ քու աշակերտները չեն բաղում։ Մա ձոմը բայել է ինչ է ձոմը։ Ձոմը ինգը դագարանի օրենքների մեջ չգա։ Մետե դուք ամբողջ ինգը դագարանը գարտակ, այնտեղ չգա ձոմ։ Հիմա ասենք առակելական եկեղեցին մեծ պահուց շրջանը ունի և անցյալ գիրակի բարեգենտան էր, ինչ էր բարեգենտանը, բարիգյանքը, որ աթամ Եվան մի քիչ ապրեցին եթեմական բարդեզում, բարեգենտան, բարիգյանք, այսինքն ամբեղյանքը մի քիչ ապրեցին այնտեղ շատ կարճ ժամանակով, հետո երբ որ մեղքի մեջ ընկան, ասված եթեմական բարդեզից դուրս քշեց, վերնդես դուրս, այս գիրակի էլ հիշեց եկեղեցին արդակսման, այսինքն Աթամի Եվայի արդակսվելը եթեմական բարդեզից։ Եվ բարեգենտանի բակը 7 շաբաթ է, մինչև ծաղկազարդ, հետո զադիգը կա և գվերջանա։ Որևէ գապ չունի Սուրբ Գրքի հետ, սրանք բոլորը ավանդական բաներ են, որոնք հիների կողմից հաստատված կամ եկեղեցիների կողմից հաստատված բաներ են դրանք։ Հին գդագարանի մեջ, Մովսեսի գրված օրենքի գրքի մեջ չգա այդպիսի բաներ։ Բա որտեղից ելան այս ձոմը եւ այլն, որտեղ մի քանի փորձառություն կա հին գդագարանի մեջ, ասենք թե Մովսեսը լերը ելավ, Աստծո մոտ գնաց, դաստաբանյա դաղտակները վերելու, 40 օր մնաց այդտեղ, ոչ հաց գերա, ոչ ջուր խմեց, ինքը ուդելու խմելու է ժամանակ չուներ, այնտեղ ինչ էր ուդելու, ձվածեղ չի պիտի ուդեր սարի վրա, Աստծո առջև էր, ուդելու պետքություն չուներ ինքը, և 40 օր դևեց տա, նույնը բադայեց, ասենք թե Եղիայի հետ էլ բադահեց, ինքը 40 օր, 40 գիշեր գնաց մինչև Քորև լերը հասավ, Աստծո լերը հասավ, անաբադի մեջը։ Եվ նախքան հետ հրեշտակը իրեն հաց բերավ, մի գուժել ջուր բերավ, ասեց գեր խմե, երթալիկ ճամպատ երգար է, և մինչև Քորև 40 օր գնաց, բայց իր նպատակը ձոմբայել չէր, ոչ էլ ասենք Մովսեսինը 40 օր չգերան։ Նույն բանը նաև անաբադի մեջ Հիսուս էլ գրեց, 40 օր անաբադի մեջն էր, ոչ գերավ, ոչ խմեց։ Եվ բուն նպատակը այն էր, որ անաբադում պիտի չուդեր, պիտի չխմեր ինքը, որտև ինչպես որ Աթամը ուդելով Եվան, ուդելով խապվեցին նրանք, այնպես էլ Հիսուս չուդելով պիտի հաղթեր։ Եվ դարձյալ ուրիշ մի բան էլ գար, Սատանան աշխատում էր Հիսուսի սովածությունը գործածել, որպեսի հրաբուրի նրան, որ քարերը հաց սարքի և իր անորդությունը բավարարի։ Բայց Հիսուս ինչ ասեց, ոչ միայն հացով գաբրի մարդ, հապա այն ամեն խոսքով, որ դերոչը բերանեն գել է։ Սատանան ուզում էր հրաբուրի իրեն, որ Աստծո խնամքի տակից դուրս գա ինքը, ինքը իրեն պատրաստի քարերը հաց սարքի որ ուտի։ Բայց Հիսուսին խնամք տանողը Աստված պիտի լիներ, նրա ուտելիքը Աստված պիտի նախախնամեր, որով ցույց պիտի դար, որ ինքը Աստծո խնամքի տակ է, Աստծո հոգածության տակ է, Աստված կդա ուտի, չի դա չի ուտի։ Եվ պիտի ցույց տար, որ միայն ուտելով, խմելով չէ, որ մարդ կաբրի, և մարդիկ այսօր ուտում են, դարիներով խմում են, լավ-լավ բաներ են ուտում, բայց վերջում մեռնում են։ Բայց եթե մենք Աստծո խոսքը ուտենք, մենք հավիտյան կմնանք, եթե Աստված ասի աբրե, մենք կաբրենք։ Եվ ուրեմն տեսանք ինչ եղավ, երբ որ փորձությունը վերջացավ Հիսուսի, և հրեշտակները եկան և սպասավորություն գնեին, այդպես է գրված, և իր գարիկները հոգացին այնտեղ։ Ուրեմն Հիսուսի նպատակը ձոմբահել չէր, այդ օրինակները որ գան, ոչ մեկի նպատակը ձոմբահել չէր, դարձյալ եկեղեցիի մեջ հիմնված բանը բակ է, ոչ թե ձոմ է, ձոմը ոչ մի բան չ
չուդել է, ոչ մի բան։ Բակը մենք գիտենք, որ եկեղեցին հիմնել է դա, և դա ադուկ եկեղեցի և նախնիկների հիմնած բանն է եկեղեցիի մեջ, և անասնական բաներ չեն ուտի, միս չեն ուտի, և անասնական յուղ չեն գործածի, բուսեղեն յուղ կգործածեն, կամ ուտելքներ կգործածեն, ընդեղ են բաներ ճանաչեղեն, և այլն, ես բաները։ Ամենց որ ուրեմն ձոմը մի քիչ տարբեր բան է, բակը մի քիչ տարբեր բան է։ Հիմա ես Հովհաննես Մկրտիչի աշակերտները եկել են, և ասեցին անոր, թե ինչու մենք և Փարիսեցիների աշակերտները ձոմ ենք պահում, ու քո աշակերտները չեն պահում։ Եվ Հիսուս ասեց, հնարավոր է, որ հարսանիքի դղաները ձոմ պահեն, այսինքն երբ Պեսան իրենց հետ է, հարսանիքի մեջ են, ուրախության մեջ են, ուրեմն ուրախության մեջ ձոմ չեն պահում։ Եթե մեկը պրոբլեմ ունի, դխուր է, դրդում է և զղջալու մի բան ունի, ուզում է վերագանքնե իրեն, այդ ժամանակ կպահեն։ Ուրեմն սրանց արածը ինչ էր Հովհաննես Մկրտիչի աշակերտները, մարդապետություն չգիտեին նախ նրանք, և Փարիսեցիների աշակերտները, որոնք կերձավորներ էին, սրանց արածը ձևական մի բան էր, ձևական մի բան էր։ Իրենք կարծում էին, որ օրենքի համեմատ հիմնված մի բան են անում, բայց սխալվում էին իրենք։ Եվ երբ որ իրենք ծոմ էին պահում, Փարիսեցիները կամ Հովհաննեսի աշակերտները և այլն, սրանք իրենց երեսները ավրում էին, մազերին չէին սանրում, չէին լվացվում, որ երևացն են, որ իրենք ծոմ են պահում, բայց ինչի համար են պահում այդ ծոմը, իրենք է չգիտեին։ Հիմա ես ձեզ իմ իդեղից կարդամ, և հետո մնացածը կշարունակեմ։ Զաքարիայի մարգարեությունը պիտի գարտանք, Զաքարիա, և 7-րդ գլուխը Զաքարիայի, տեսեք ընդեղ ինչ է գրված ծոմաբավության մասին։ Ուրեմն դարե թագավորի ժամանակ էր սա, հրյաները գնացել էին աքսորության, 70 տարի հետո մի մասը վերադարձել էին, և դարե թագավորի 4-րդ տարին, 9-րդ ամսին, և ասում է, որ դերոջը խոսքը Զաքարիայի եղավ, և ովքեր գային այդ ժամանակ, չեմ ուզում երկարացնել, դերոջ առջև աղոտք ունեն, հավաքվել էին, և զորաս դերոջը դանը մեջ եղող քահանաներուն ու մարգարեներուն խոսին ու ուսեն։ Ուրեմն մի խումբ մարդիկ երևելիները սրանք եկել էին աղոթք անելու և հարցնելու մարգարեներին և քահանաներին։ Եվ ասեցին, արդյոք 5-րդ ամսուն մեջ իմ անձս զադելով լամ, լացեմ, ինչպես այդչափ դարիներ արի ակսորության դեղը։ Այն ադեն զորաս դերոջը խոսքը ինձի եղավ ասելով, այս երգրի բոլոր ժողովուրդին ու քահանաներուն խոսե ու ուսե, այս 70 դարին, երբ ասված է ասում Մարգարեի միջոցով, այս 70 դարին, երբ 5-րդ ու 7-րդ ամիսներու մեջ ծոմաբահություն գնեիք ու սուկ գբռնեիք, ինչ էին անում, ակսորության մեջ էին, ծոմաբահություն էին անում և սուկ էին անում, և դա երբ էին անում, 7-րդ ամսին, 5-րդ ամսին գնեիք ու սուկ գբռնեիք, միթե ինձի համար ծոմաբահություն գնեիք։ Ասված է ասում, ինձ համար էիք անում։ Չէ, ձեր համար էի գանում,
ուետ գուդեիկ ու գխմեիկ ձեզի համար չէիկ ու դեր ու ձեզի համար չէիկ խմեր օքե ու դու մեիկ ձեզ համար էիկ ու դու ասում է աստված չէիկ ու դու մերի ձեզ համար չէիկ ու դու իսկ իրենք կարծում էին որ օրենքն են բահում եւ հարցնում են ես կան ժամանակ է որ անում ենք այս բանը 5-րդ ամսին օրենք են սարքե 7-րդ ամսին օրենք են սարքե այդ ամիսների մեջ սիստեմատիկ որպես օրենք անում էին այդ բանը եւ աստված էլ ասում է որ ինձ համար չէի գանում ձեզ համար էի գանում եւ դա որպես օրենք եք դարձել ձեզ համար եւ գարձում էին որ դա մաս է գազում աստծո բատվիրանքներին Եվ աստված ասում է, ասում չեն այն խոսքերը զորոնք դերը առաջվա մարգարեներուն ձերքով հրադարագեց, երբ Երուսաղեմ ու անոր շրջակա քաղաքները բնակեցված ու հանգստի մեջ էին, հարավային ու դաշտային կողմերը բնակած էին։ Դարձյալ դերոջը խոսքը Զաքարիայի եղավ ասելով, զորաստերը այսպես կխոսի ու ասավ, խոսեցավ ու ասավ, արդար դադաստան տեսեք, Եվ ձեզ մե ամեն մեկը իր եղբորը ողորմություն ու գտությունն է։ Եվ որբևարին ու որբը օդարական եւ դնանգը, ասենքն հոմլեսը մի հարստահարեք։ Ու բնա մեկը իր եղբորը համար իր սրդի մեջ չարություն չմտածե։ Աստված ասում է, որ դու այդ բաները, որ անում եք, փոխանակ դրանք անեք, Այս ձեզի ասեմ ինչ եք անելու։ Այս բաները պիտի անեք։ Այսինքն արդար դադաստան տեսեք ամեն մեկը իր եղբորը ողորմություն ու գտությունն է, որբևարին, որբը, օդարականը, դնանգը, սովածը, մերգը, պետ եղածը դվեք։ Եվ բնավ մեկը իր եղբորը համար իր սրդի մեջ, որ միայն աստված է տեսնում, իր սրդի մեջ չարություն չմտածե։ Ու եղավ որ ինչպես անիկա գանչեց ու անոնք մդիկ չրին, այնպես անոնք գանչեցին ու ես մդիկ չրի գսե զորաստերը։ Ութերորդ գլխի մեջ դարձյալ նույն բաները գան եւ աստված ասեց ձեր ընելու բաները ասոնք են Այսինքն ոչ թե օրենք դարձրեք 5-րդ ամսի, 10-րդ ամսի այդ զոմերը դուք պահում եք, որոնք ձեզ համար է գանում, ինձ մի բան չէ գանում, ձեր ընելու բաները ասոնք են, ճշմարտություն խոսեցեք ամեն մեկը իր ընկերին հետ։ Ուրեմն սանրով ինչ ենք հասկանում, աստծո փնդրածը, ուզածը այն է, որ իրենք բարոյապես մաքուր, ազնիվ լինեն։ Աստծո հաջո եղած բաները անեն, ոչ թե աստծո չպատվիրած բաները անեն։ Ճշմարտություն խոսեցեք ամեն մեկը իր ընկերին հետ, ձեր դռներու մեջը արդարությամբ եւ խաղաղությամբ դադաստան տեսեք։ Ու ձեզ մեկը իր սրդի մեջ իր ընկերին համար չարություն չմտածե։ Եվ սուտ երդումը մի սիրեք, վասնզի ես այս բոլոր բաները գադեմ գսե դերը։ Քիսիրում ասված այդ բաները եւ փոխանակ իրենք այդ բաները անելու եւ ձևական բաների ձեր քաշելու այդ բանը շարունակում են Հովհանես Մկրտիչի գլուխը գդրել են դեր իրա գիսատ մրատ աշակերտները որոնք բամը չեն սովորել որտեւ Հովհանես Մկրտիչը ցույց տվավ Հիսուսին դա է ասավ որ ինձանից հետո եկավ Չէ սովորեցիք դուք ձեր աշակ ձեր վարտաբեդից որ դուք պետք է գնաք Հիսուսին Մենք տեսանք Հովաննու Առաքյալը եւ Մյուսը սրանք էլ նրա աշակերտներից էին բայց եկան Հիսուսին գտան հետևեցին Հիսուսին Ես ձեզի մի ուրիշ տեղից էլ գարտամ որովհետեւ մենք ավելի լավ կարողանանք ըմբռնել այդ մասին Եսայի մարգարեն է 58-րդ գլխից պիտի գարտանք
Բարձրաձայն կանչեմ։ Եվ մի խնայեր, ձայնդ փողի մեզ բարձրացուր։ Եվ իմ ժողովրդիս իրենց հանցանքը ու Հակոբի դանա իրենց մեղքերը պատմե։ Բայց անոնք ամեն օր զիս կպնդրեն։ Եվ իմ ճամփաներս գիտնալու կփապակին այնպիսի ազգիվը մեզ, որ արդարություն գնե և իր աստուծույն իրավունքը զան չներ, ինձի արդարության կանոնները կհարցնեն, աստծո մոդենալու կփապակին ու գսեն։ Ինչ էին ասում։ Մենք ինչու ձոն բայեցինք ու դուն չտեսար։ Աստուն են ասում, բողոքում են ասում։ Մենք ինչու ձոն բայեցինք ու դուն չտեսար։ Շատ լավ էլ տեսավ Աստված, բայց տեսավ, որ ձեր արածը հիմարություն է։ Մեր անձերը չարչարեցինք ու դուն չկվիցար։ Ահա ձեր ձոմաբահության օրը, Աստված է ասում, ձեր բաղցանքը կկատարեք և ձեր ամեն բանջմունքները խստությամբ կբանջեք։ Ահա գրիվի ու վեճի համար, չարության բրունցքով զարնելու համար ձոմ կբահեք։ Այսօրվան մեզ ձոմ մի բահեք, որ ձեր ձայները բարձրերը լսել դակ։ Իմ ընդրած ձոմաբահությունս ու մարդումը իր անձը խոնարհեցնելու օրը այսպես կլան, որ իր գլուխը գնյունի մեզ ծրելով ու իր դակը քուրց մոխիր տարածելով կլան։ Ասիկա ձոմաբահություն ու դերոչը ընդունելի օր պիտի անվանես։ Աստված ասում է, չէ։ Ահա այս է իմ ընդրած ձոմաբահությունս, որ անիրավության գաբերը քագես և լուծին գաբերը թուլցնես, հարստահարություն գրողները ազատ թողոս և ամեն լուծը կդրես, գուհացըդ անոթիին բաժնես, թափարական դնանքը դունդ ընդունիս, երբ մերկը տեսնես, զանիգը հակվեցնես, ուքու մարմինդ քեզ չբահես։ Քեզ ով է ասում, որ դու ձոմ բահես, քեզ անոթի բահես, որով է դեպքում մարմինը դել քեզ չի պատկանում։ Այլ գարոնները ինչ են անում, դեսակ մը իսլամներ կան, որ շախշի բախշի են ասում, շղտայով, շղտաներով, այսպես հարվածում են իրենց, տանջում են իրենց մարմինը, իբրե աստծո հաջելի պիտի լինենք, իրենց նվիրվածությունը հաջելի պիտի լինի աստծո իբրե։ Այնիշ ասված լրիվ հագարակ է դրան։ Մեր մարմինները մեզ չի պատկանում, մեր մարմնի դերը Քրիստոս ինքն է, մենք իրավունք չունենք մեր մարմինները անխնա գործածելու, մեր ցանկությունների համար։ Մեր մարմինները Քրիստոսի մարմինն են։ Մեզ մեկը իր անձի համար չի ապրում և չի մեռնում։ Անցյալ անգամ էլ խոսեցինք այդ մասին։ Ուրեմն քու մարմինը քեզի չբայես, Աստված ասում է, որ այդ է, քու մարմինի տերը դու չես, չես կարող այդ բանը անել դու։ Ուրեմն ձոմաբահությունը տեսանք, որ Աստծո կողմից ժխտական բան ունեցավ և օրենքին մեջ չի մասնակցում, օրենքին չի ենթարկվում։ Այսինքն այդ անելով օրինաբահություն չի լինում։ Բա ինչ է, սովորություն է, ուղղակի սովորություն է։ Եվ ուրիշ մի բան ասեց Հիսուս, Ավետարան ըստ Հովաննու 15-րդ գլուխն է, գարտամ ես ձեզի այնտեղից։ Ինչու աշակերտներդ ձերերուն ավանդությունը զանց կնեն։ Փարիսեցիներն էին սրանք, չորս կողմը շրջապատեցին Հիսուսին և ասում են, ինչու քո աշակերտներդ ձերերի ավանդությունը զանց են անում, ինչ են անում, Վասսի ձերքերը, ձերքերն ինչ են լվար, երբ հաց կուտեն։ Անլված ձերքով հաց ուներ, ու դում դադաբարդում են Հիսուսին։ Ինչ էին ասում նրանք ձերերի ավանդությունը։ Եվ որ շուգայիս տուն գնաս, անպայման ձերքերը լավ գլվաս, է լավ է, մենք էլ ենք լվանում, չէ։ Հիգենյա է սա, մաքրություն է, մանավան գիտենք, որ 4 տարի իջավ վայրս կար, շատ էինք լվացում և ովքեր որ լվալ շատ չէին սիրում, սկսեցին սիրել։
Եվ արյա մեծերը իրենց ռաբիները ասում էին, որ անպայման հաց ուտելուց ձերքերից կլվակ։ Ինչու համար մաքրության համար չէ։ Այլ որպեսի, գիտեք, ջրերի մեջ մանավանդ մի դելեստում ջրի բագասություն կա խմելու։ Ջրերի մեջ մանր մանր միկրոբներ են լինում, մանր։ Եվ նրանք քամում էին, Հիսուս ասում է, մժղուկը քամում եք, խմում եք, որպեսի այդ սուրբ, անսուրբ մի միկրոբը իրենց մեջ եթե մտնի, կբղձեն։ Ոչ թե որ կարող է մարմինը գվարակվի, այդ չէ, ապա գրոնական տեսակետից, որպես անսուրբ կենտանի, իրենց կբղձի դա։ Եվ Հիսուս էլ ասեց, որ ինչ որ բերանից մտնում է, չի բղձի։ Ինչ որ բերանից դուրս է գալիս, նա է բղձում։ Եվ օրինակները տվավ։ Եվ ասեց Հիսուս, դուք մժղուկը քամում եք այդ փոքր գենտանին, որ իբրե հոգևորապես պիտի բղձվեք, եւ ուղդը գուլ եք տալիս։ Այսինքն փոքր-փոքր աննշան բաներին է կհետևում, ոնց որ օրենքի մեջ խոդեղենների դասանորդի դալը այդ ձևով։ Բայց մեծ-մեծ մեղքերը դուք թույլ եք տալիս, մեծ-մեծ մեղքերը։ Այդ էր ձերերի ավանդությունը, ձերքերը լվալով հաց, անլված հաց ուտելը, դադաբարդում էին, անալ պատասխան տվավ ուսավանոց, հապա դուք ինչու Աստծո պատվիրանքները զանց կնեք ձեր ավանդության պատճառով։ Քանզի Աստված պատվիրեց ասելով, քու հայրը դու մայրդ պատվե, եւ ով որ իր հայրը կամ մայրը անիծե, մահով թող մեռնի։ Եվ պատվիրանքների երկրորդն է, չէ՞։ Բայց դուք կսեք, ով որ իր հորը կամ մորը ասե թե, այն բանը որ ինձ մե պիտի շահիս, Աստծո դալու ընձան է, ընձա է, ու իր հայրը կամ մայրը չպատվե, ազատ է։ Հորամանքներին տեսնում եք, հորդ մորդ ինչ պիտի դաս, պատվիրանքի համար պիտի օգնես իրեն, դնդեսավես պիտի օգնես եւ այլն։ Եթե չդաս, բայց եթե դաջարի գանձանագի մեջը գցես, մեղավոր չես լինի։ Եվ Հիսուս ասում է, ավանդության, ձեր ավանդության պատճառով Աստծո պատվիրանքը խափանացեք, գեղձավորներ, աղեք մարգարեություն հրավ ձեզի ձեր վրա, Եսայի ուսավ, այս ժողովուրդը մի այն շրտունքներով ձեզ կպատվե, բայց իրենց սիրտը հերացած զատված է, եւ ինձ մե, զատված է ինձ մե, ու բարապ տեղը զիս կբաշտեն, մարդոց պատվիրած բաները, իբրև վարդապետություն սորվեցնելով։ Մարդոց պատվիրած բաները, ձերերի ավանդությունը, որպես օրենք են սարքել, իբրև Աստծո կողմից հաջելի մի բան է, պատվեր է դա։ Եվ օրենքի ճշմարիտ օրենքի բանջարները մեկ կողմ են թողել։ Եվ Հիսուսից հետո էլ, երբ եկեղեցին կազմվեց, այսպիսիները շատ-շատ էին, Հովհաննես Մկրտիչի դեր շարունակող աշակերտների նման, ինձ մեկ դիգեցիր, ես քեզ մեզ սուրբ եմ ասող փարիսեցիների նման, եկեղեցիի մեջ էլ գային այսպիսիները, որոնք սողոսկել էին եկեղեցիից ներս։ Ուրեմն, սրանք ամենը Քրիստոսի վարդապետությունից դուրս բաներ են ամենը։ Քանզի օրենքը գալու բարիքներու շուկը ոչ թե այն բաներում բուն երբարանքը ունենալով։ Օրենքը, ինչ որ օրենքի մեջ եթե գար, գալու բարիքների շուկն էր։ Ուրեմն եթե շուկ կա, երբարանքն էլ գա։ Երբ որ երբարանքը եկավ, շուկը անցավ։ Եվ այդ բոլոր շուկը Քրիստոսն է ինձ ցույց տալիս, Քրիստոսը եկավ, շուկը անցավ, երբարանքը գա արդեն։ Ինչ որ Հիսուս ասի, դա է հավատացյալի համար։
եկեղեցիի համար օրենքը, գարկը ընդունելին, հաջելին, գործադրելին, եւ ոչ թե հինը։ Եվ այն ժամանակ մարդիկ կային, եկեղեցիի մեջ գաղտնի մտել էին, ինչ էին ասում, ասում էին, որ հա, մենք Հիսուսին պիտի հավատանք, բայց Մովսեսի պատվիրած օրենքներն էլ պիտի պահենք, եւ թելպադությունն էլ պիտի պահենք, եթե ոչ չենք փրկվի։ Այդպես էին ասում։ Եվ այստեղ գործարակելուց 21-ի 20-ի մեջը այսպես է գրված, այդտեղ Մողոսարակել եւ եւ իր գործագից ընկերը մոռացան ունի հիմա հետանոսների մեջ բանի մեջ հետանոսների մեջ իրենք բավական գործեր արին, այսինքն հրաշքներ, նշաններ արին եւ շատերը ավաշխարեցին, եկան Երուսաղեմ, եկան եղբայրների մոտը եւ իրենց ասեցին, որ ինչ որ իրենք, ինչ որ Աստված իրենց ձեռքով արել էր այդտեղ։ Եվ Ագոբոս Արաքյալը ելավ, ինչ ասեց Բողոսին. «Կտեսնես, եղբայր, քանի բյուրավոր հավատացյալ հրեաներ կան ու ամենալ օրենքի նախանձավոր են»։ Չհասկացանք, եկեղեցիի մեջ են մտել բյուրավոր հավատացյալներ, քրիստոնյայի գերբարանք են արել եւ շատերին շարքից հանում են այնտեղից եւ ասում են հավատացյալ հրեաներ ու ամենալ օրենքին նախանձավոր են։ Եվ մենք գիտենք, որ օրենքի վաղճանն էլ Հիսուս Քրիստոսն է, շուկն էր, անցավ, բուն գերբարանքը եկավ, այդ շուկը եղող ամեն բաները գնացին այլևս։ Օրենք չկա քրիստոնյայի համար, հին գդագարանի օրենքը գոյություն չունի իրեն համար, եւ սովորությունները գոյություն չունեն, օրենքի բաները, մենք բոլորովին փոխվեցինք այդեն։ Բայց ոմանք այն ժամանակ էլ, հիմա էլ աշխատում են հինը եւ նորի հետ հարմարացնել եւ իրար միացնել։ Չի լինի այդպես, չի լինի այդպես։ Եվ գնում են թաղումի, Ֆորիստոն են գնում, թաղումի են գնում, գերեզմանոց։ Հետո վերջում աղբյուրներ կա, այդտեղ ասում են ձեռքերն են լվալ, չէ՞։ Ինչի են լվանում ձեռքերն են։ Մաքրվելու համար, թե ուրիշ բանի համար։ Որտև հին գդագարան մեջ գրված էր, եթե մեկը մերած մարմնի դպնար, մերած մեկի դունը մտներ, կամ նրա հանդերձների, նրա անգողինին գպներ եւ գբղձվեր, պետք է անպայման մաքրության ջուր գար, այդ ջրով պետք է որ լվացվեին։ Դու էդի վերցնես եւ միացնես նոր գդագարանի գարիկներին եւ այդտեղից դու լվաս։ Եթե լվացվում ես, ձերքերդ կեղտոտ են, լվացում ես, լավ է։ Բայց եթե դու նրան գերոնական նշանակություն ես դնում, դու արդեն սխալվեցիր, դու արդեն շեղվեցիր։ Եվ նման բաներ անողներ շատ կան եւ դանում են մադաղանելու։ Ինչի՞ եք մադաղանում։ Աստված իր զոհեց մադաղը արեց, որ դու փրկվես։ Դու այդ մադաղը ինչի՞ համար ես արում։ Սկզբնական շրջանում եկեղեցին, երբ որ անում էին, ասում էին աղկատած կերագուր։ Այսինքն ուղտ էին անում, որ անասունը մորտեն եւ աղկատներին բաժանեն, անում էին դա։ Բայց եթե դու որպես թե մադաղ զոհ ես անում, դա այրուն ես տապում, դու սխալվում ես արդեն։ Եվ եկեղեցիի մեջ ընդհանրապես ծիսական եկեղեցիները ավանդական եկեղեցի են, դա լինի կաթոլիկ ռպտի եկեղեցին եւ սուրիայի եկեղեցին, արաքելական եկեղեցին, սրանք ավանդախարն եկեղեցի են սրանք, թե ավետարանի սկզբունքներին պիտի հետևեն, եւ թե
ավանդական բաներն էլ հետը պիտի անեն։ Բայց ինչ եղավ, ինչ եղավ։ Այդ ավանդական բաները մնացին։ Կրակի վրա իստերնել, իրար ջուր ցանել և նման բաներ։ Ավելի մնաց իրենց հիշողության մեջ, քան թե ինչ որ ասենք դրա հետևում ավելի ճշմարտություններ կար։ Եբրայեցի 13-ի մեջ գրված է. Գերբ գերբ օդարաձայն ուսմունքներու մի դարու բերիք, քանզի աղեկ է, որ սիրտը շնորհքով հաստատվի, ու ոչ թե գերագուրներով, որոնցով օգուտ մը չունեցան անոնք, որ այնպես կացին։ Եվ ինձ սովորությունները եկեղեցիի մեջ քրիստոնյա դարձած եկեղեցիի մեջ դեր հրեայամիտները գային, որոնք անում էին այդ բաները, այսինքն փարշերը, բաժակները, ամանները, անգողիների լվացումներ եւ այլն, այդպիսի բաներ անում էին։ Հիմա ես ձեզի կարդամ Ռոմեացի 14-ի մեջ, տեսնենք այնտեղ ինչ կա գրված, Ռոմեացի 14-ը, եւ այս մեծ բակի շրջանին էլ եկեղեցին կարդում է այնտեղերից, 16-18 համարները 14-ի. Արջելա որ ձեր բարիի համար չար խոսին։ Վասնզի Աստծո արքայությունը գերագուր ու խմելիք չէ։ Հավա արդարություն եւ խաղաղություն եւ խնդություն հոգվով սրբով։ Քանզի եթե մեկը այս բաներով Քրիստոսի գծարա է, անիկա Աստծո հաջելի է ու մարդոց գովելի։ Սրանից ավելի հստակ բան կա, որ մեզ ցույց է տալիս, թե մենք իմանանք, որը պիտի անենք և որը պիտի չանենք։ Գեղեցիկ մի համար կա, Բողոսարակյալն է գրում, Գողոսացի ստեղտի մեջը, ես կարդամ ձեզի այնտեղ, ասում է Արակյալը, մեկը թող չխապե ձեզ, չդադե ձեզ, ուդելու կամ խմելու, դոներու կամ ամսագլուխներու, գամ շապատներու գողման է, մեկը չխապեց ես, որոնք գալու բաներու շուքն են, բայց բուն մարմինը Քրիստոսին է, չլա որ մեկը ձեզ զրգե մրցանագեն, որ ուզե խոնարությունով, հրեշտակներու գրոնքով, չտեսած բաներուն միջամուղ լինելով, միջամուղ լինելու ինչ է, խառնվելով էլի, ինքը իբր թե բամը իմացողի նման, միջամուղ լինելով, իր մարմնի մտքովը, ոչ թե հոգի, փուչ տեղը հբարդանալով, եւ չբռնե գլուխը, Քրիստոսը, ուրգե բոլոր մարմինը եկեղեցին, հոտվածներով ու խաղերով հաղորդված ու մեկ տեղ գծված Աստծո աջումովը գաջի։ Իսկ եթե դու Քրիստոսի հետ այս աշխարհի սկզբունքներ են մերակ, չէ՞, այլ ինչու համար աշխարհի մեջ կենդանի եղողներու մեզ այսպիսի կանոններու հնազանդիկ, ասելով մի մոդենար, համը մի առներ, մի դեպչիր, ինչպես որ փարիսեցիներն էին անում, ասում էին հերու հերու մնա, ինչ չդեպչես, ես քեզանից սուրբ եմ, եւ Աստված ասում է, ինչպես որ ձուխը մարդու աչքերի համար դահաճ մի բան է, չէ՞, այդ ձեր արած ձուխի պես է, ասում ինձ, որոնց ամենը աբականության համար են գործածությամբ, մարդոց ավանդ պատվիրանքներուն ու սորվեցուցածներուն ամեմատ, ուրեմն մարդիկ կարող են բաներ սորվեցնել, ինքնահանար բաներ անել, որոնք իմաստության գերբարանք մը ունին, ինքնագամ գրոնքով, ինքնահանարել մարդը։ Եթե ասես, որտեղ է գրված, չգիտի էլ ինքը, լսել է վերանից վերան, և Աստված պաշտության մի գերբարանք է արել, և ուսուցիչ է դարձել, որոնց համար Արաքյալը ասում է, որ նրանք ասում է, այստեղ է գրված։
16-ի 17-ը գաղաչեմ դեզ եղբայրներ, որ դիտեք այնպիսիները, որոնք ձեզ սորված վարտաբեդություն են դուրս, հերձվածողություններ ու գայթակղություններ գնեն, եւ անոնց մեի ետ կեցեք, վասնզի այնպիսիները մեր Տիրոջ Քրիստոսի չեն ծառայել, ապա իրենց որովայնին, եւ անուշ խոսքերով ու գովություններով բարձամիտներուն սիրտը գխապեն։ Տեսնում եք, մեզի որքան պետք է Աստծո գիտությունը ունենանք, որպեսզի մեկը չկարողանա մեզ խաբել։ Այս էր ուրեմն, խոնարհությունով, մարմինին չխնայելով, բայց ոչ թե բադիվի մը արժանի են, հապա մարմինը հագեցնելու կծառայեն։ Ուրեմն մենք տեսանք Հիսուսի բերած մաքուր մի վարտաբետությունը գա, և սատանայի հնարած մարդկանց միջոցով դարբեր ավանդական բաներ կան, շինցու բաներ կան, որոնք մարդկանց սովորեցնում են և ճշմարտությունից շեղում են։ Եվ Հիսուս ասեց, ինչ ասեց, ու մեկը չի ձգեր նոր լաթի գդորմը հին հանդերձի վրա, ինչու չի ձգեր լաթի գդորմը հին հանդերձի վրա, հին հանդերձ ունի մարդը, ես ժամանակին, երբ որ դպրոց էին գնում, չորրորդ դասարան էի, մոտս եկավ, մի հատ տղա նստավ տարվա սկզբին, եկավ նստավ, չէի ուզում, որ մոտս նստի, բայց նստավ, չէ լավ։ Այս տղայի շալվարի վրա և շաբիկի վրա երևի մի 10 դեղ կարգդան կար, կդորներ դրված։ Եվ աշակերտները ձիձաղում էին, երևի աղքատ էին մարդիկ ավելի, չնայած այդ ժամանակ պատերազմը նոր էր վերջացել, բոլորս աղքատ էինք։ Եվ դասադուն ասեց, որ ասեց, նայեք ասեց, կարևորը ասեց, մաքուր լինի ասեց, կարգդանը այնքան կարևոր չի ասեց, պետք է ասեց, շորը մաքուր լինի, և հիրոք էլ մանունը Սմբատ էր, հիշեցի հիմա, Սմբատի շորերը մաքուր էր, բայց լեցուն կարգդան կարվրեն։ Ուրեմն կարգդանը գիտենք մենք, հիմաքվա տեղուս ձայել, ճայելները այնքան չգիտեն հիմա, զարմանան։ Այո, մեր ժամանակ այդպես էր, մենք հացը հազիվ էինք գտնում, ես փոքր ժամանակս պատերազմի մեջ եմ ծնվել, հացի համար լաց էի լինում, չէ, հիմա դուք շոկոլադի համար էլ չեք լացում, ամեն ինչ առատ կա, ուրեմն նոր լաթի գդորը, քրքրված շոր է, բադրված, նոր լաթի գդորը առ, գարգդան առ, ասում է Հիսուս, գլնի, չիլնի, ինչու չիլնի, Տեր Հիսուս ինչի չիլինի, որդև ասում է, հին նոր լաթի գդորը, հին հանդերձի վրա եթե դնես, ինչ կանի, քանզի անոր, որ լրության համար է, այսինքն ծագը ուզում ես փակել դրանով, լրության համար է, ինքը գառնե հանդերձեն, ու բադրվածքը ալ ավելի գեշ կլա։ Այսինքն այդ կարգդանը բադրվում այնտեղից, հին լայտ հանդերձի անցքը ավելի է մեծանում, և ավելի գեշ է լինում, արդեն նորը, որ ծաղկավոր բան մար, և շալվարի վրա կարգդան դիր, չի լինի, ասում է Հիսուս։ Եվ ուրիշ օրինակ էլ լվավ, և ոչ ալ նոր գինին հին դիգերու մեջ կդնեն, եթե ոչ դիգերը կբադրվին ու գինին կթափի, բա ինչ անենք Տեր Հիսուս, հապա նոր գինին նոր դիգերու մեջ կդնեն ու երկուքն էլ կբահվին։ Դիգը վստահ եմ, որ շատերը չգիտեք, մեծահասակները գիտեն, ջահելները չգիտեն, դիգը կենդանիի կաշիից սարկած դոբրակ է, դոբրակ, կարում են, դոբրակ են սարկում, մի անգյունի վրա խողովակ են դնում,
որի մեջից ջուր գտնեն կամ գինի են դնում հերու ճամփորդելու համար։ Հիմա եթե նոր գինին դնես նրա մեջը, հին դիգի մեջ, նոր գինի երացող է և ընդարձակվող է։ Եթե լսնես մեջը, գնդարձակվի, գուրի, գուրի, գսեղմի, հինդի գնել, գարձրացած է, գաշին չորացել է, գարձրացել է, ճակել է, չի լինի, գինինգը լայնանա մեջը, դիգը գբադրվի և գինինգը տապի։ Այս երկու օրինակներով ցույց է տալիս, որ այդ Հովհաննեսի եկած աշակերտները, նրանց բերած փարիսեցիների այդ վարդապետությունը հին դիգի նման են։ Հիսուսի բերած նոր վարդապետությունը դարբեր մի բան է։ Դա նոր յանք է։ Նոր գինին, նոր լատիկը դորը, նոր յանք է սա։ Հինի է չի միաբանի, չի ստացվի, դեկեղ գլնի ավելի, նոր գինին, նոր դիգերի մեջ կդնեն և երկուսն էլ կբախվեն։ Ուրեմն, Հիսուսի բերած վարդապետությունը հին մարդը չի կարող ընդունել, չի կարող ապրել, նա որ Հիսուսի հոգին չունի մեջը, չի կարող ինքը դարողություն չունի ինքը դանելու։ Եվ շատ անգամ ինչ է լինում, մենք իբրև քրիստոնյաներ, մեզ հետ էլ է բադահում այդ բաները, և համբերում ենք, համբերում ենք, համբերում ենք, ու մեկ էլ պայթում ենք։ Եվ ասում ենք, համբերեցի, համբերեցի, ստեղս ասավ, էլ չկարողացա, բադրվեցի, ասեցի, խոսեցի։ Բայց եթե մեկը Հիսուսի կյանքով է ապրում, ինքը կդիմանա, մինչև վերջ կդիմանա ինքը։ Աշուտ չեմ ուզում ասել, որ այդ կյանքը մեկից մենք լատարիայի մեզ ստացանք, կյանք է ամբողջ մի կյանք է, մենք կամաց-կամաց պիտի վարժվենք այդ կյանքին, չէ։ Ուրեմն հինը նորի հետ չես կարող խառնել, այդ բանը հստակ է։ Ես որոշ բաներ ունեմ այստեղ ասելու, բայց ավելի չեմ ուզում ասել։ Դերեք ամենա հաջորդ առիթով մենք դարձյալ կշարունակենք, որպեսզի որոշ բաներ հին և նորի մասին խոսենք, և որոշ բաներ էլ ուրիշ նոր հին բաների, նոր բաների մասին խոսենք։ Դերը օրհնե ամենս էլ, իր փառքի համար, ամեն։